Հայաստանը ինքը աշխարհի, այս աշխարհի հիշողությունն է։ Հայաստանում ներառված ամբողջ այս մեր ուրեմն մարդկության այս վերջին, այսպես ասած, մարդկության տեսակի ամբողջ անցուդարձն ու հիշողությունը դա Հայաստանն է։ Եվ իզուր չէր, որ Գրամենկոկը Հայաստանը հենց այդ կերպ որակեց։ Ասեց այն ինչ ես տեսել էի աշխարհում առանցին տարբեր վայրերում, այդ ամենը միասին ես տեսա ուրեմն Հայաստանում։ Ուրեմն Հայաստանը աշխարհի հիշողությունն է։ Հայաստանին թվում է թե մոռացել են հայ ժողովուրդները ինչ որ իր մշակույթը ինչ որ ճանապարհներին մոռացել եւ այլն, բայց դա ժամանակի խնդիր է, որտեղ այսօր մենք ունենք արդեն նոր դարաշրջան, այո, Ջերոսի դարաշրջանը իմիջիայլոց եղավ Հայաստանում, Ջերոսի դարաշրջանի։ Թադևությունը ցույց տվեց Սադալմելիք Ջերոսի ուրեմն այդ համաստեղության գլխավոր աստղի ալֆա կոչվում է, կայացումը ուրեմն մարտի 20-ին ուղիղ ժամը 6-ին նա հայտնվեց ուրեմն Տաթևի սյան բարձրության վրա եւ ամբողջ աշխարհին ուրեմն հաղորդեց իրեն գալուստը, ազդարարեց իրեն գալուստը։ Իհարկե աշխարհը մի քիչ քնած է եւ այլն, բայց շուտով այդ ամեն ինչը պետք է համակարգային արդեն ձևով հասկացվի, որտեղ դա է խնդիրը, ուրիշ խնդիր չունի մարդը, այն որ ապրում է այս աշխարհում, ուրիշ խնդիր չունի մարդը։ Եվ այդ բոլոր խնդիրների լուծումը հայ ժողովրդի մշակույթի ձեռքն է, ոչ թե հայ ժողովուրդի այսօրվա, մենք ազգենք միայն մեր մշակույթով։ Եթե մեր մշակույթը մենք մոռանում ենք, մենք դառնում ենք ինչ? Խառնամբոխ։ Մի քիչ խառնամբոխային վիճակի մեջ ենք, բայց դա ոչինչ չի նշանակում, եւ խառնամբոխ է ոչ միայն Հայաստանը, այլ ամբողջ մարդկությունը, չէ՞, ինչ է եղել, ուրեմն այլասերում է կատարվել, որտեղ ճանապարհ զարգացման այդ էվոլյուցիոն ճանապարհից դուրս է մնա